Բարի լույս ձեզ, հարգելի հայր ջան, հուսով եմ լավ եք, առողջ եք և ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Ճանապարհին գործերով և որոշեցի լայվ անեմ, ճիշտ է, մի քիչ շուտ է, Հայաստանում հիմա 11:15 է, Եվրոպայում առավոտը նոր է բացվել, մարդիկ արթնացել են։ Ուրբաթ առավոտ շատերը աշխատանքի և այլն, բայց հուսով եմ այս եթերս կդիտեն հետո, երբ աշխատանքից վերադառնան, որովհետև մի քանի թեմա կա, որոնք կարևոր եմ համարում ու այդ թեմաների շուրջ ուզում եմ ձեր հետ խոսամ։ Այս լայվի անունը գրված է, թե ինչ է նշանակում անկախություն, հենց այդ անկախության թեմայով, հենց այդ բառի շուրջ, բերեք դրանից էլ սկսենք, երբ է ինչ-որ մի երկիր անկախ, երբ մի երկիր անկախ չի։ Հայաստանի Հանրապետությունը ես համարում եմ ազատ անկախ երկիր, թե օրենքի մասշտաբով, թե մարդկային կամ զգացմունքային առումով ազատ երկիր է, այո, դա հիմա այդպես է։ Մինչև 18 թվական, մինչև հեղափոխությունը դա այդպես չէր։ Մենք թղթի վրա ազատ երկիր էինք, գրանցված էր, որ Հայաստանը ազատ է, Հայաստանի քաղաքացին արժեք ունի և այլն, բայց պրակտիկայում դա այդպես չէր։ Մարդիկ այդպես ինձ չէին զգում, մարդիկ երջանիկ չէին շատերը և ազատություն իմ կարծիքով չկար։ Եվ ոչ միայն ինդիվիդուալ մակարդակով, կամպանիաների, գործարանների, բանի ասենք 50-50, խլում էին փողերը, իրար մեջ կիսում էին, ասենք այնտեղ ազատության բան չկար, ով որ ավելի գրեհիկ էր ու ավելի ծանր մասշտաբային հարազատ բարեկամներ, նա առաջ էր գնում, այս կով չուներ, ասենք մահանում էր կամ սուսիկ մի կերպ գոյատևում էր։ Հիմա այդ մասը թողնենք, անցնենք այդ օրինական, թղթի վրա երբ է ինչ-որ երկիր ազատ և անկախ։ Տեսեք, համեմատությունը ես շատ ժամանակ անում եմ եվրոպական երկրների հետ և մանավանդ Հոլանդիայի հետ։ Հոլանդիայի պարագայում ինչ եք կարծում, Ժորժ ջան, Հոլանդիան ազատ անկախ երկիր է, թե ոչ։ Ֆրանսիան ազատ անկախ երկիր է, թե ոչ։ Գերմանիան, Անդորրան, լսած կլինեք, Լյուքսեմբուրգ, Անդորրա, փոքր երկրներ, մեծ հաճույքով գնում եմ այնտեղ։ Ասենք մի ժամում, 45 րոպե մի ժամում երկիրը կտրում ես, ավելի քիչ, ասենք Անդորրան ավելի, լավելավիլա իրանց մայրաքաղաքից, որ ասում եմ վերևից իջնում ես ցած, մի հատ ոտով կարաս կտրես մի կես ժամում, այդ բանը։ Իմիջայլոց սարով Անդորրայից անցել եմ Իսպանիայի սահմանը, վերևը մի հատ հրաշալի բնություն, երազանքների երկիր, հանգստանալու համար ուղղակի հետաքրքիր ասած փոքրիկ երկրները, բայց արդյոք նրանք անկախ են, թե ոչ։ Տեսեք, հիմա հետ գանք Հոլանդիայի պարագայում, Հոլանդիան ինքը հզոր երկիր է։ Երեք հրավիրված էի Խրոնինգենի քաղաքապետարանի կողմից, որպեսզի մասնակցեմ տարածաշրջանի աղքատության բարելավման գործընթացին, որովհետև այո, մեր մոտ էլ կա աղքատություն, բայց այնպես չի, որ աղքատները ուտելու հաշ չունեն, աղքատը ասենք չի կարողանում գնա հանգստանալու բան, մեր մոտ աղքատը համարվում այօրինակ։ Եվ այդ հանդիպման ժամանակ այնտեղ հոլանդերեն ասում են onderzoek, նրանք հետազոտել էին երկրի մասշտաբով, թե Հոլանդիա երկիրը ինչքան փող կարող է ծախսի և ոչ մի բան չզգա իր կաշվի վրա, որ ասում է չխանգարվի այն կարևոր
օրգանները երկրի աշխատեն եւ մարդկությունը Հոլանդիայում բան չզգա։ Պարզվում է 100 միլիարդ եվրո Հոլանդիան կարող է հանի բյուջեից 100 միլիարդ եւ նրանք ոչ մի բան չեն զգա։ Հասկանում եք, հզորությունը երկրի, փոքրիկ երկիր է, Հայաստանից շատ մի չնչին չափով ավել, իսկ եթե հողի առումով վերցնենք, Հայաստանից փոքր է, որովհետեւ այստեղ ավելի շատ ջրեր են, լճեր, ջրեր երկրում, բայց փոքր հալով ահռելի մի հատ երկիր, աշխարհի մթերման մատակարարման կողմից աշխարհի երկրորդ երկիրը Ամերիկայից հետո, բայց համար առաջին էքսպորտը դա մթերը չի, համար առաջին էքսպորտը Հոլանդիայի դա տեխնոլոգիան է եւ մտահաղացումը, ուղեղի աշխատանքը։ Ուրեմն Հոլանդիան sense փոքր երկիր, ազատ, անկախ երկիր է։ Թղթի վրա այդպես է։ Մենք բոլորը այստեղ ապրողները մեզ ազատ ենք զգում։ Ցանկացած պարագայում ինչ ուզում անում ենք, ճիշտ է, ուրիշներին չենք խանգարում, այդ սահմանը, այդ կարմիր գիծը կա, բայց ինչ ուզում անում ենք, այն որ ասող մի բան էլ հələ ավել, ցենզուրայից դուրս, ասենք նոր մի քիչ առաջ մի հատ տղամարդ տեսա կանացի շորերով փողոցով գնում էր։ Ասենք ոչ մեկ չի, ասենք քո կյանքն է ոնց ուզում ես վարի, ազատություն, սենց ասենք։ Բացի ներսի ազատությունից դրսում Հոլանդիան վարում է դիվանագիտություն, ունի իր ձևը ուրիշ երկրների հետ շփվելու, ցանկացած բաղադրիչ, որը պետք է սուվերեն անկախ երկրի համար Հոլանդիան ունի։ Այս բոլորը ասելով հանդերձ, այստեղ մի հատ բայց կա։ Որոշ հոլանդացիք դա օգտագործում են, նրանք ովքեր ինչ-որ բանից գոհ չեն կամ ինչ-որ նոր մտահաղացում ունեն, նրանք ասում են Հոլանդիան ազատ անկախ երկիր չի, ոչ Բելգիան է դա, ոչ Ֆրանսիան է, ինչու, որովհետև նրանք Եվրոմիության անդամ են, միութենական անդամություն ունեն ինչ-որ կառույցի հետ։ Հիմա ստեղ հարց է ծագում, եթե Եվրոմիության անդամ են ու շատ հարցերում Եվրոմիությունն է օրենքը որոշում, բարձրագույն օրենքը, ինչքանով է Հոլանդիան անկախ եւ ինչքանով անկախ չի։ Այս հարցի շուրջ մեր մոտ, մեր երկրում հաճախ խոսում են, դիսկուսիաներ ա լինում եւ մարդիկ կան, ովքեր ասում են, եթե սահմանադրությունը եվրոպական, Եվրոպան ունի սահմանադրություն, որը արդեն գործում է Հոլանդիայի վրա, Գերմանիայի վրա եւ բոլորի համար նույնն է։ Բոլորը ենթարկվում են այդ սահմանադրությանը։ Եվ այդ սահմանադրությունը, որը կառավարվում է, դու գիտեք, պարլամենտը Բրյուսելում, ասենք այնտեղ Եվրոպայի պարլամենտը, այդ ազգային ժողովը, ասենք ասենք Բրյուսելում է, նրանք են որոշում։ Ու Հոլանդիան դրա մի մասն է։ Հոլանդիան ինքնուրույն չի որոշում, որոշում են բոլոր երկրները։ Իսկ եթե բոլոր երկրները որոշում են եւ Հոլանդիան, ասենք, մասնակցում է, դա հենց այդ հարցն է։ Սուվերեն անկախ երկիր է Հոլանդիան, թե չէ։ Այստեղ հիմա կբացատրեմ, իհարկե Հոլանդիան անկախ եւ սուվերեն երկիր է եւ կբացատրեմ, թե ինչու է դա այդպես։ Մի հատ ուրիշ հարց էլ կա։ Դա Հայաստանին էլ է վերաբերվում։ Տեսեք, վերջերս մի քանի օր առաջ Եվրոդատարանը որոշեց, որ Հայաստանի Հանրապետությունը Քոչարյանի օրոք սխալ է թույլ տվել եւ ինչ-որ օրաթերթի, ինչ-որ ժուրնալիստիկայի խմբակցության արգելել է ակտիվ լինել։ Դա չի կարելի ուղղակի։ 2 շաբաթ է, 3 շաբաթ, 4 շաբաթ։ Հայաստանն էր դա արել, ասենք Հայաստանը ազատ անկախ երկիր էր Քոչարյանի ժամանակ թղթի վրա, Քոչարյանը արգելել է, հիմա հասել է դատարան, տևում է տարիներ, 10 տարի, 12, 3 տարի տևել է, 20 տարի էլ է մեկ-մեկ տևում, հասել է հիմա Եվրոդատարան, ու Եվրոդատարան ասում է, գիտես ինչ կա Հայաստան, դու իրավունք չունես sense բան անես, դու շտրաֆ պետք է մուծես այդ խմբագրությանը, ու Հայաստանի Հանրապետության պետությունը, Հայաստանի պետությունը հիմա շտրաֆ պետք է մուծի
այդ օրաթերթին։ Բայց ինչի Հայաստանի Հանրապետությունը դա պետք է անի, որովհետև Եվրոմիության դատարանն ասում։ Հիմա ստեղ հարց, եթե Եվրոմիության դատարանը, Եվրոպան, որ Հայաստանի հետ կապ չունի, որոշում է, թե Հայաստանում դատական որոշումներ է կայացնում, Հայաստանը հիմա ազատ անկախ երկիր է, թե չէ։ Սրա պատասխանն էլ կա իհարկե, Ժորժ ջան։ Տեսեք, մի հատ հետ գնանք այդ Եվրոմիության եւ Հոլանդիայի առումով ոնց է արվում, եւ Հոլանդիան Եվրոպայի մեջ է, կոնտինենտի մեջ եւ մտել է այդ միութենական Եվրոպայի միության մեջ։ Այսինքն ստորագրել են, որ որոշ հարցեր կա, որ մենք միասնական ենք դա անելու։ Օրինակ ասենք ռազմական առումով, ապահովության առումով, էկոնոմիկայի առումով շատ թեմաներ կա, որ ստորագրել են, այո, մենք միասին դա պետք է որոշենք։ Բայց ստեղ մի հատ տարբերություն կա, Ժորժ ջան։ Շատ սա նուրբ է։ Ցանկացած եվրոպական երկիր ցանկացած այդ կարևոր հարցերում ունի վետոյի իրավունք։ Այսինքն, եթե 20 հատ երկիր մասնակցում են ինչ-որ թեմայի եւ 20-ից 19-ը ինչ-որ հարցում համաձայն են իրար հետ, բայց մեկը դեմ է, այդ մեկը վետոյի իրավունք ունի շատ հարցերում։ Տեսեք, Հունգարիան դա մի քանի անգամ արեց։ Օրբանը մի քանի անգամ որոշում կայացրեց, որ Եվրոպայի առումով բոլորը համաձայն են, ես համաձայն չեմ։ Ու ինչ երկու բան կարող են անեն, կարող են այդ օրենքը չընդունեն, ասեն համաձայն չի, վետո չի լինում, կամ էլ ասեն, գիտես ինչ կա, մենք այսքանովս կանենք, դու մի արա։ Այդ համաձայնության էլ է կա։ Այսինքն այդ երկիրը դրանով ապացուցում է, որ նա սուվերեն երկիր է, անկախ երկիր է, որոշ հարցեր կա, որ նրա շահերին աբսոլյուտ ընդհանրապես դեմ է եւ նա չի այդ քայլին գնում։ Իհարկե մենք գիտենք, որ դիվանագիտական առումով Եվրոպայի ներսում էլ կա այդ դիվանագիտական առումները, շատ երկրներ կան, ավելի խեղճացած երկրներ, որ ճարահատված, ասենք որոշ քայլերի են գնում, որ նրանց ձեռ չի տալի, բայց ուրիշ տեղերից ունեն իրենց շահերը։ Այ Հունաստանը դրանցից այդ օրինակներից մեկն է։ Հունաստանին շատ փող տվեցին ու մինչև հիմա տալիս են։ Եվրոպայի հարուստ երկրները փող են տալի ավելի աղքատ երկրներին, որ պահեն։ Հունաստանը այդ գումարները ստանալու համար շատ հարցեր կա, բերանը փակ է պահում։ Այ օրինակը նրանում է, որ չգիտեմ դուք տեղյակ եք թե չէ, Հունաստան ունի մի հատ հրաշալի խմիչքների տեսականի բրենդին է, որ ասում են կոնյակ, շատ համով կոնյակ ունի, բայց շատ երկրներում իրավունք չունի դա արտահանի, հենց Եվրոպայում իրավունք չունի։ Հենց այդ էկոնոմիկայի առումով բան են արել, պայմանավորվածություններ կա, որ այսինքն այսպես բաները, օրինակ Ֆրանսիան ստեղ պետք է անի, այս երկիրը ստեղ պետք է անի։ Ու դրանով, ասենք ինչ-որ միտեղ շահերը Հունաստանի զսպվում է, բայց ուրիշ տեղերում նրանց վերանափակ է, որովհետև ուրիշ տեղերում փող են ստանում։ Այսինքն դիվանագիտական ներսի հարցեր կա, որը աշխատում է։ Ուրեմն սուվերենը իրանց անկախությունը դեռ կա, ասենք շատ հարցերում նրանք կարող են ասեն ոչ, մենք համաձայն չենք եւ չենք մասնակցում կամ չենք թողնում ընդհանրապես այդ օրենքը ընդունվի։ Հասկանում եք։ Այդ ուժը ունեն նրանք։ Ու Եվրոմիության մեջ այդ հարցի շուրջ շատ անգամներ են քննարկումներ եղել, երբ որ Եվրոպայի սահմանադրական օրենքը ընդունվում էր, շատ երկրներ դեմ էին։ Որտեւ ասում են, եթե սահմանադրական օրենքը ընդունվի, բոլորի համար աշխատում, ինչ որ մի բան, որ մեզ ձեռ չի տալի, չենք կարող դրա դիմաց դեմ առնել։ Այդ առումով փոփոխություններ արեցին սահմանադրական օրենքի մեջ, եւ երկար տրայեկտեր եւ վերջնականապես ընդունվեց։ Ուրեմն սենց է, շատ հարցերում Հոլանդիան չի կարող վետո չունի եւ չի կարող ինչ որ բան փոփոխի։ Ասենք օրինակ AEG-ն, այդ AVG-ն, այդ նոր ինֆորմացիա, անձանց ինֆորմացիան, որ տարածել չի կարելի բան, օրենքներ կա, դա բոլոր երկրների վրա ազդում է Եվրոպայի։ Եվ դրա դիմաց
չեն կարող նրանք պայքարել։ Բայց չմոռանաք, որ իրանք ստորագրել են, որ այո, մենք համաձայն ենք սկզբնական, որ այդ օրենքը աշխատի։ Այսինքն այդ ֆետոյի իրավունքը ունեցել են, որ չստորագրեն, բայց ստորագրել են։ Երբ որ ստորագրում ես, երբ որ մասնակցում ես այդ ընդհանուր խմբի որոշումին, եւ ասում ես այո, դրանից հետո չես կարող դեմ կանգնես իհարկե։ Ուրեմն ինչի՞ եմ ես սա բացատրում, որ մենք հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունը ներկա դրությամբ շատ ավելի ազատ եւ անկախ է, քան Հոլանդիան։ Բայց միառժամանակ ասեմ, որ Հոլանդիան աշխարհի ամենաանկախ եւ ազատ երկրներից մեկն է։ Հայաստանը ինչով է ավելի ազատ անկախ, որովհետեւ այդ միութենական այդ խմբակցությունների մեջ դեռ չկա։ Ասենք ինչ-որ մեծ աղբեր չկա, որ Ռուսաստանը սովետի ժամանակ ոնց էր, որ ասում էր սենց պետք է անենք ու տենց էին արվում։ Եվրոմիության եւ սովետի տարբերությունն նրանում էր հենց դրա մեջ, որ այդ ֆետոյի իրավունքը այդ մասշտաբով Հայաստանը չուներ։ Բացի նրանից, որ Հայաստանը սովետի ժամանակ ֆետոյի իրավունք չուներ, թղթի վրա Հայաստանի Հանրապետությունն էր, գոյություն ուներ, մենք ունեինք մեր հիմնը, չգիտեմ ինչը, երգեր, սովետական հիմներ իհարկե, բայց հայկական լեզվով էլ կար, տարբեր բաներ կար, բայց մենք ոչ մի մեծ հարցով որոշում չէինք կայացնում։ Կայացնում էին Մոսկվայում, Կրեմլում եւ մենք հետևում էինք դրան։ Բացի դրանից, դիվանագիտական կորպուս 0.0 ընդհանրապես չկար։ Ներսում էլ չկար, եթե ասենք Հայաստանը պրոբլեմ ունենար Ադրբեջանի հետ, Ռուսաստանը այդ հարցը լուծում էր։ Այդ դրա համար մեր դիվանագիտությունը տարիներ հետ անգել։ Մենք չենք ունեցել դիվանագիտություն։ Սերժի Քոչի ժամանակ էլ Բադեն-Բադեններում էին դիվանագիտություն բարում, այսինքն էլի չկար։ Հիմա սկսվել է աշխատել, սկսել ենք։ Իմ կարծիքով սկսնակ երկրի համար շատ լավ ենք աշխատում, շատ լավ։ Դե բնական է, եթե հները վարի են տվել, շատ վատ ձև են աշխատել, հիմա ոչ մի բան էլ չանես, այն վատից լավ է, բայց իսկապես աշխատանք է տարվում, որի համար շնորհակալություն նախարարին, արտաքին գործերի նախարարին Արարատ Միրզոյանի եւ թիմակիցներին եւ այն նոր դեսպաններին, ովքեր նշանակվել են եւ գործ են անում եւ այն դեսպաններին, ովքեր կային եւ գործ էին անում, փոքրամասնությունը նրանց էլ շնորհակալություն, որ գործը առաջ են տանում։ Ուրեմն Ժորժ ջան, մեր Եվրոպայի մեջ բոլոր երկրներն էլ ազատ են եւ անկախ են, բայց դա չի նշանակում ինչ ուզում ես, երբ ուզում ես անում ես։ Կա Եվրոպայի միություն, այդ միության մեջ պարտադիր են նրանք որոշ բաներ անել եւ որոշ բաներ որոշել են, որ էդի չի պարտադրվում, դա մնում է երկրի որոշում։ Հիմա Հայաստանի պարագայում նորից ասեմ, Հայաստանը ավելի քան ազատ է, քան թե Եվրոպայի երկրները, որովհետև այդ պայմանավորվածությունները, այդ զսպվածությունները որոշ թեմաներով Հայաստանը չունի դա ուղղակի։ Հասկանում եք։ Բացի նրան, որ թղթի վրա Հայաստանը չունի այդ զսպվածությունները եւ ազատ է, Հայաստանի զգացողական ժողովրդի այդ զգացողությունը, որ մենք ազատ ենք, հիմա շատ ավելի մեծ է, քան անցյալում, այսինքն հների ժամանակ, դե սովետի ժամանակ ընդհանրապես չկար, շատ մարդիկ երջանիկ էին, իհարկե այն ժամանակ ուտելիք ունեին, տուն ունեին բան, բայց ազատության մասին խոսք չէր կարող գնալ։ Ռուբեն Հախվերդյանը երգում էր ինչ-որ կոմունիստ պապիկի մասին տանում նստացնում էին, հասկանում եք, մեր մոտ չկա տենց բաներ, Հայաստանում հիմա չկա, Հայաստանում այդ կարմիր գիծն են անցնում, իրանց չեն նստացնում։ Այսինքն ազատության առումով շատ է, բայց ժամանակը կգա, ես բազմիցս խոսացել եմ դրա մասին, որ Սովետ 2.0-ն նորից վերադառնալու է, իհարկե հին ձևով չէ, լինելու է միություն,
այդ տարածաշրջանում եւ Հայաստանը եւ բոլոր մնացած երկրները մասնակցելու են այդ միությանը, բայց այս անգամ ուրիշ ֆորմատով, ավելի շատ Եվրոպայի ֆորմատով, որը արդեն ապացուցել է, որ դա աշխատող տարբերակ է։ Ուրեմն այդ միութենական, այդ Սովետ միություն, Սով միություն երկուսը արդեն սկսվել է, ես ձեզ ասում եմ, Ժորժան, դա արդեն սկսվել է։ Ու դա սկսվեց այն ժամանակ, որ մի քանի օր առաջ Բելարուսը ստորագրեց եւ օրինական միութենական երկիր դարձավ Ռուսաստանի հետ միասին։ Իհարկե, ներկա դրությամբ, ես ձեզ պարզ ասեմ, ներկա դրությամբ Ռուսաստանի վիճակին նայելով, Աստված ոչ անի, որ մենք միութենական կազմենք Ռուսաստանի հետ, որտեղ Ռուսաստանի վիճակը թե կոռուպցիոն առումով, թե էկոնոմիկայի, թե օլիգարխիայի, թե մնացած աշխարհի հարթակներում նրանց պոզիցիայի վիճակը առավելագույն վատ է, շատ վատ է եւ ներկա դրությամբ այդ քայլին դիմելը դա ուղղակի սուիսիդ կլինի, որը Բելարուսում արդեն տեղի ունեցավ եւ Լուկաշենկոն այս քայլով իր վերջակետ դրեց իր գործունեությանը, մոտ ժամանակներում նրանք կհեռացնեն այդտեղից։ Բայց ապագան ուրիշ ձև է լինելու, Ժորժ ջան, որովհետեւ տեսեք, Ռուսաստանը միակը չի, որ ուզում է այնտեղ միություն լինի։ Դա ուզում է Եվրոպան, դա ուզում է Ամերիկան, դա ուզում են ինչ-որ ասիական երկրներ, հավատացեք, ուզում են, այո, բայց ուրիշ ֆորմատով, իրենց ուզած ֆորմատով, բայց որ միություն պետք է լինի, դա ուղղակի, սենց ասեմ, ՄԱԿ-ի մասշտաբով արդեն ցանկալի է, արդեն տարիներ, միություն կա նույնիսկ Աֆրիկայում, միութենական այդ բաներից կա, դե մի մասը հոլանդացին ասում է Velgevorderd երկրներ կան, օրինակ Եվրոպան արդեն շատ առաջ է այդ թեմաներով, արդեն շատ զարգացած է։ Եվրոմիություն ասելով ոչ մեկ արդեն ստե չի զարմանում։ Ասենք, ես մեքենան քշում եմ, սահմանից անցնում եմ Բելգիա, Գերմանիա, Ֆրանսիա, Իսպանիա, սահման չկա, հասկանում եք։ Քշում ես, մեկ էլ տեսնում ես բարի գալուց, ասենք, ես ինչ երկիր։ Ինչ սահման, ինչ սահմանապահ, այդպես բաներ ու եվրոպացիք դա արդեն սովորել են, եթե ինչ-որ միտեղ տեսեք կորոնայի առումով սահմանապահեր ինչ-որ միտեղ կանգնում, մարդիկ խուճապի մեջ ասում են, ես կորոնայի բան կարևոր է, երևի ինչ-որ բան է, մեծ բան է, էլի, բայց ստեղ արդեն սովորել են, ստեղ արդեն տարիներ, տասնյակ տարիներ, մի քանի գեներացիա արդեն ծնվել է ազատ անկախ Եվրոպայի մեջ, որտեղ սահմաններ չկան, որտեղ բարեկեցիկ կյանքն է սփռված եւ այդ զգացողությունը, սա էլ է կարևոր, ոչ թե թղթի վրա, զգացողությունը, որ եվրոպացին ազատ եւ անկախ է, այո, եվրոպացին դա ունի այդ զգացողությունը։ Ու դրա համար փոփոխության չի ձգտում։ Քչերն են ձգտում, որ Եվրոմիություն չլինի։ Կան, այո, հավատացեք, բոլոր երկրում ընդդիմություն էլ կա, փոքր չափով մեր մոտ չընդդիմություն էլ կա, որ ասենք անկապ կլնգում են, ամեն տեղ կա, բայց մեծամասնությունը մտքի ծերով սկի չի անցնի, որ հանկարծ ասի սահմանը փակեք, Եվրոմիություն չլինի կամ սենց կամ նենց։ Որովհետև հասկանում են, որ միութենական բարեկեցիկ համագործակցությունը, որը հիմա է տեղի ունենում, սա բարենպաստ է, որ պատերազմ չլինի, սա բարենպաստ է, որ էկոնոմիան լավ աշխատի, բարեկեցիկ կյանք լինի, եւ այլն, եւ այլն։ Եվ կներեք, ամենակարևորը անկախություն եւ ազատություն։ Մարդ պետք է իրան ազատ զգա, հասկանում եք։ Ես նույնիսկ սենց մի հատ թեորիա կա իմ մոտ, ես սրա մասին երկար չեմ խոսա, այն երկրներում, որտեղ ազատություն կա, մարդիկ մեծ են լինում, նույնիսկ ֆիզիկապես, որ նայում ես, իրանք մեծ, բոյով, հաղթանդամ, ոչ թե չաղ, բայց մեծ, ասենք Ֆրիզլանդում, Հոլանդիայում հիմնականում
ազատ են մարդիկ, մտքի ազատություն էլ ունեն ու մարմինը աճում է, հասկանում եք։ Այն երկրներում, որ ռեպրեսիա է եղել, երկար տարիներ բան, մարդիկ փոքր են։ Սա իհարկե իմ թեորիան է, սրա մասին երկար մի ժամ կարամ խոսամ, բայց բերեք այսօր դա չանենք։ Ուրեմն, Ժորժ ջան, ազատությունը եւ անկախությունը այո Հայաստանում հիմա գոյություն ունի, համ թղթի վրա, համ մարդկանց զգացողության վրա։ Իսկ այն չնդիմությունը, որ հելում են փողոցում այդ միկրոֆոնը կողում են մինիստրի աշկը մի հատ գլխին խփում են, ասում են, հետո ասում են անկախություն, ազատություն չկա, դա ուղղակի սուտ է, որտեղ բոլորս էլ տեսնում ենք, բոլոր կարմիր գծերը անցել են, այդ ազատության, անկախության գծերն էլ են անցել։ Ինչ ուզում, երբ ուզում են, անում են, ինչ ուզում են, ասում են, վերջում էլ ասում են, ուր անկախություն, ուր ազատություն չկա։ Իհարկե դա իրականությանը չի համապատասխանում, Ժորժ ջան, այս քանի օրը, այսինքն մի ամիս ու կեսը արդեն ինձ նամակներ է գալիս, որ իմ հարազատ Սփյուռքի հայերը, որովհետև բոլոր հայերն են իմը, բայց Սփյուռքինը ավելի են իմը, որովհետև ես Սփյուռքում եմ ապրում, շատ նամակներ եմ ստանում, որ մարդիկ վերադառնում են Հայաստան։ Մարդիկ վերադառնում են Հայաստան, ոչ թե տուրիստ, այլ վեշերը հավաքում են տոնայով իրանց տուն, տեղ ու վերադառնում են Հայաստան։ Ժորժ ջան, ես մեկն էլ այսօր առավոտ տեղադրեցի իմ ընկերներից մեկը, որը դրսում ուրիշ երկրում ուներ իր գործարանը, բարեկեցիկ կյանքը, աշխատողներ ուներ, բան, բոլորը թողել է այնտեղ, հավաքել է եւ գնացել է Հայաստան, եւ Հայաստանում հիմնելու է իհարկե մի նորից գործարան եւ այլն եւ կյանքը կշարունակվի Հայաստանում։ Շատ մարդիկ գրում են, որ դա փորձել են Սերժի եւ նույնիսկ Ռոբի ժամանակ անեն եւ կյանքները կերել են Հայաստանում, ազատություն չկար, խաբել են, փողերը ձեռներից առել են ու մարդիկ փորը փոշման վերադարձել են իրենց երկիր, որտեղից եկել էին, բայց հիմա մարդիկ գնում են, վերադառնում են։ Ու այն չնդիմությունները, ովքեր գոռում էին 6 ամիս առաջ, 9 ամիս առաջ, 3 ամսից սովա լինելու, երկիրը դատարկվելու է, մարդ չի գալու։ Ժորժ ջան, շատերը վերադառնում են։ Այո, մարդ էլ կա Հայաստանից գնում է։ Ես ձեզ սենց ասեմ, Հոլանդիայից էլ են շատ մարդիկ գնում։ Տարիներ առաջ Հոլանդիայում 18 միլիոն արդեն մարդ էր ապրում։ Հիմա 17 միլիոն է։ 17.1։ Այսինքն 900,000 գնացել են։ Հələ լիքն էլ եկել են սիրիացի բան։ Շատ մարդիկ կան, ասենք ուզում են Կանադայում ապրեն։ Այ մեր մոտ գյուղացիների մեծ մասամբ տեղափոխվեցին Դանիա, Կանադա, որտեղ այնտեղ այդ գյուղացիների համար ավելի բարենպաստ պայմաններ էին։ Եթե ինչ-որ մեկը չի ուզում Հայաստանում ապրի, դե մի գնացեք։ Ես ձեզ ասել եմ, մենք այնց պետք է անենք, որ Հայաստանը այնց երկիր դառնա, որ մարդը ուզի գնա դե ապրի, ոչ թե թասիբի գցենք, որ դա ապրի։ Ասենք ամոթա չես գնում այնտեղ ապրես։ Ամոթը գիտեք ինչ է։ Ամոթը այն ժամանակ է, որ երկիրը մի վիճակի մեջ չլինի, որ մարդիկ չուզենան գնան այնտեղ ապրեն։ Դա է ամոթը։ Քանզի երկիրը հիմա ճիշտ է, դեռ բարեկեցիկ չի, այնպես որ Եվրոպայում, բայց բարձրանում է։ Օրենքը սկսել է աշխատել։ Նույնիսկ մարդկանց ուղեղի մեջ, Ժորժ ջան, դուք ուղղակի չեք նկատում Հայաստանի ապրողները, ես նկատում եմ ստեղից։ Հայաստանի ժողովրդի մեջ, ուղեղի մեջ փոփոխություն է կատարվել արդեն։ Տեսեք, ես նկար տեղադրեցի, որ իմ Facebook-յան էջում, որ երեխաները, մարդիկ, ասենք ինչ-որ բաներ ըմպել էին բան ու ասենք այդ աղբը դրել էին գետնին։ Չէին նետել, սենց իրար կողք շարել էին։ Շատերին դա ծիծաղելի թվաց, բայց իմ կարծիքով սա արդեն առաջ խաղացում է, Ժորժ ջան։ Խմել են, չեն նետում, ասենք ձախ աջ գցեն կերտուտեն, սիրուն շարել են իրար կողք։ Ու ես վստահ եմ, եթե այդտեղ աղբաման լիներ, կգցեին աղբամանի մեջ։ Հետո ուրիշ մի բան, շատերը երևի չեք նկատել։ Երբ անկախության օրը նշում էին Հանրապետության հրապարակում, այդ հիասքանչ, այդ գունագեղ, եռագույնով լի, այդ միջոցառումը, որը պատմության մեջ մտավ, դրանից հետո
ես նայում էի, մարդիկ նկարում էին, ես լայվով նայում էի, իմ համար հետաքրքիր էր այդ հրապարակի վիճակը ոնց պետք է լինի։ Ժորժ ջան, ուղղակի ես գիտեք ինչքան ուրախ էի։ Մաքուր հրապարակը, աղբ չէին նետել գետնին։ Երկու բան կա, որովհետև ժողովրդի ուղեղի մեջ արդեն բան է փոխվել, որ իմ երկիրն է չի կարելի կեղտոտել։ Երկրորդը, այն մարդիկ, որ ընդեղ էին հրապարակում, դրանք հներ չեն։ Մենք հների միջոցառումները տեսել ենք։ Խոզանոց էր միջոցառումից հետո։ Ու մի քանի օր էլ այդպես մնում էր մինչև մաքրում էին։ Հրապարակը մաքուր էր ուղղակի, Ժորժ ջան։ Համեմատած իհարկե։ Ու դա ես ձեզ ասում եմ, այդ փոփոխությունները ես տեսնում եմ ազգիս մեջ համ ֆիզիկապես փոփոխությունները, ես տեսնում եմ համ մտովի առաջընթացը։ Հայաստանում ազատություն կա, անկախություն կա, շինություն կա, սկսել են սարքել Գյումրին, երկրորդ Հայաստանի քաղաքը, որը անտեսված էր, մարդ ես չեմ եղել իհարկե, բայց այդ վիդեոները բան տեսնում էի, ամանչում էի, ես ինքս մարդ չկար կողել, բայց նստած մենակ ամանչում էի այդ վիդեոն նայում էի։ Փողոցները քանդած, շենքերը քանդած, մարդիկ դոմիկների մեջ իհարկե հիմա էլ կան, բայց սկսել են սարքել։ Խաղահրապարակ են սարքում, մեր Սպիտակ արջի անունով անվամբ, ֆուտբոլային համալիրով, հոթելներով, բանով 5 միլիարդ դրամի ինվեստ անում պետությունը, որովհետև այդ ահռելի բանը սարքի, նոր թաղամասներ են սարքում, ճանապարհներ, Հայաստանը բարգավաճում է։ Երեք խոսացել եմ Հոլանդիայից մի մարդու հետ, որը շատ կիրթ եւ արդեն տարիներ զբաղվում է ինվեստիցիաների հետ, որը շատ մեծ ցանկություն ունի Հայաստանում ինվեստիցիոն ինչ-որ բան սկսի կամ ինչ-որ արտահանում եւ այլն եւ այլն։ Մեր հայրենակիցը, մեր հայերից, ով ճանաչում է նրան, գցել էր իմ հետ, միասին խոսում ենք, նա էլ ներկա էր, եւ ուղղակի հասկանում եք, այնքան ինտերես ունեն, այնքան են ուզում ես հիմա Հոլանդիայից, Ֆրանսիայից ինվեստ անեն Հայաստանում, չեք պատկերացնի։ Ու պատճառը, միակ պատճառը այն է, որ Հայաստանում օլիգարխիա եւ այդ հները չկան։ Իրանք հասկանում են, որ Հայաստանը հիմա օրենքի երկիր է։ Իրանք հասկանում են, որ այդ հները, որ գնացել են, կլաններով, որ ամենտեղ բռնել էին, ասենք տեղ չկար, հարազատ բարեկամ սաղ փագել էին, ասենք ծաղիկը տանում էիր Հոլանդիայից, ինդիվիդուալ մարդ կամպանիա տանում էիր Հայաստան, սահմանում այնքան էին պահում, ծաղիկը փչացնում էին։ Հետո ասում են դու չգիտես ով աստեղ ով իրանք ունի մենակ ծաղիկ բերի։ Չկա այդ բաները, հոլանդացին դա հասկացել է։ Ու այդ երբ հները ոչնչացան, վակուում առաջացավ, տեղ առաջացավ, որ այդ գործը կարելի անել։ Ասենք ինչ էր նշանակում, բանանը իրավունք ունի մի հոգի բերի Հայաստան, ուրիշ ոչ մեկ իրավունք չունի դա անի։ Հիմա ով ուզում է, կարողանում է բանան էլ կբերի, անանաս էլ կբերի, ինչ ուզի կբերի։ Օրենքների շրջանակներում իհարկե սա կարելի։ Ուրեմն մարդիկ հետաքրքրված են, ինվեստիցիաներ են անելու Հայաստանում, մարդիկ գալու են, շինելու են, Հայաստանը ձեզ ասում եմ դառնալու է մի հատ հրաշ երկիր, բարեկեցիկ երկիր, որտեղ բոլոր հայերը կցանկանան այնտեղ ապրեն։ Իսկ ով չի ցանկանա, Աստված իրան օրհնի։ Զորով մարդուն չես տանի ինչ-որ միտեղ բնակեցնես, հասկանում եք, դա չի աշխատում։ Բերեք երկիրը նենց սարքենք, միասին, ես, դու, փոքրիկ, մեծ, բոլորս, նենց սարքենք, որ ուզենա հայը վերադառնա Հայաստան, ոնց որ արեցին Իսրայելի հետ, նենց սարքեցին երկիրը, զորով չեն տանում, մարդիկ իրանք եթում էին, արդեն եթում են, լցրել են երկիրը, ազատ, անկախ Հայաստան ունենք և այդպես էլ մնալու են։ Եթե ինչ-որ ապագայում, ոչ թե եթե ժամանակը կգա միութենական ինչ-որ խոսակցություններ կգնա, թե որ միությունը կլինի պարսիկների հետ, կլինի ռուսերի հետ, կլինի վրացիների հետ, դա արդեն մենք ինքներս կորոշենք, որովհետև ազատ անկախ երկիր ենք և մտածելակերպը արդեն աշխատում է ոչ թե ոնց անեմ, ինչ քայլ անեմ, որ իմ ջեբը լցնեմ, այն վերևը նստած, այլ մտածում եմ իմ երկրի, իմ ժողովրդի շահը պետք է պաշտպանել։ Աստված երկար կյանք եւ եռան տա պարոն Փաշինյանին եւ իր թիմակիցներին, նրանք որ իսկապես
հայ ազգի համար են աշխատում, իսկապես սրտացավ են հայ ազգի համար։ Սա ազատության անկախության առումով։ Հիմա մի հատ ուրիշ թեմա, սա շրջանառվում էր այս քանի օրը համացանցում եւ տեսա ես ուղղակի զարմացա նորից, որ կարդացի, որ ինչ որ մի հատ ոչ adekvat մարդ ասել էր Զանգեզուրը թուրքական անուն է, մի օգտագործեք։ Ես գիտեմ, կարդացել եմ, լսել եմ 100% վստահ եմ, որ Զանգեզուրը դա հայկական անուն է, տեղամասի, ինչ որ շունյաց աշխարհի մի մասի։ Մենք ունենք Արցախի աշխարհ, չէ, Արցախյան աշխարհ։ Այդ փայտակարանի վերևը եղել է, ասենք, Արցախ, եւ այդ Արցախը շատ ավելի մեծ է, քան լղին այդ հանրապետությունը։ Արցախի հանրապետություն, ասենք, Ստեփանակերտ, որ եղել է, Շուշի, Հադրութ ու այդքանով, հələ 7 տարածքների մասին չեմ խոսում, այդ 7 տարածքներն էլ է եղել Արցախի մեջ, Արցախ աշխարհ։ Ուրեմն գոյություն ունի Սյունյաց աշխարհ, Սյունիքի աշխարհ։ Սյունիքի մի մասը երկար տարիներ հայերի կողմից անվանվել է Զանգեզուր։ Բացի նրանից, որ դա հայերի անվանումն է եւ հայերն են արել, լեզվաբանական առումով ցանկացած լեզվաբան ձեզ կբացատրի, որ Զանգեզուր դա թուրքական ծագում չունի։ Այդ լեզվաբանական այդ գծից Զանգեզուրը ընդհանրապես դրա հետ կապ չունի, հասկանում եք։ Թուրքերը իրան գիտեք, չէ՞ ոնց են ասում ինչ որ մեկը թուրք է։ Լեզվով ասում են նա թուրքերն է խոսում, ուրեմն թուրք է։ Իսկ մոդեռն թուրքերը ասում են թուրք է եւ մուսուլման է, ուրեմն թուրք է։ Թուրքերն է խոսում մուսուլման։ Այդ խոսալը շատ կարեւոր է։ Ժորժ ջան, կներեք մի վարքյան լավ, զանգը մի վարքյան ես անջատ զանգում էին։ Ուրեմն Զանգեզուր դա հայկական անուն է, բայց չգիտես թե ինչի այս չնդիմությունը նվիրել է, ուզում է նվիրի թուրքերին։ Զորով, հասկանում եք, թուրքերը իրանք չեն ասում Զանգեզուր, մերն է, բան ասենք այդ սուսիկ են բանում, որ հանգարց համը դուրս չգա։ Այս մեր չնդիմությունը ասում է, դա թուրքական է, նվիրում է։ Թուրքական նորությունները գրում են այնտեղ տեսեք, հայերն էլ են ընդունում, որ Զանգեզուրը դա թուրքական անուն է ու թուրքական տարածք է։ Գժանոց, այն որ ասում է այլում է պետ թուրքը, եթե մենք արդեն մեր անձնական թուրքեր ունենք։ Դուք տեղյակ եք, Ժորժ ջան, որ Քոչարյանը գիրք է գրել։ Պաստառները կպցրել էր ընտրություններից առաջ ռեկլամ անելու ձև էր, ասում էր, չէր ասում ես Քարոզ արշավ եմ անում, ասում էր գիրքս եմ պրոմոտանում, գլուխը մեծ խփել էր պաստառների վրա եւ այդ գրքի մեջ 100-ից ավել անգամ նա օգտագործում է տարածքի հայկական է տարածաշրջանները, բայց օգտագործում է թուրքերեն ազերբայջանական անունները։ Սա ուղղակի ապուշության վերջի բանն է, էլի, որ իրանց գլխավորը, նրանց ոժդը օգտագործում է թուրքական բառեր ու առավոտից գիշեր ասում են Փաշինյանը էս ասես, Փաշինյանը Զանգեզուր ասում են թուրքերեն է։ Գժանոց, Ժորժ ջան, պահենք, պաշտպանենք մերը եւ չնվիրենք թուրքերին։ Չի կարելի ուղղակի։ Ժորժ ջան, այս լայֆի ժամանակ ես հիմա հասել եմ մի հատ շատ կարևոր տեղ, Հոլանդիայում, ուրեմն տեղ կա, սա մի անգամ ես ցույց եմ տվել, բայց ձեզ նորից ուզում եմ ցուցադրեմ, տեղ կա, որտեղ ծովը կիսել են, այդ դայք են ասում, այդ կիսել են, ասենք դա մի քիչ այն կողմը, այս կողմը մի հատ ահռելի մեծ մոստ է անցնում, սարքել են, ես ուզում եմ դա ձեզ ուղղակի ցուցադրեմ, տեսնեք ծովը եւ այդ մոստը ոնց է բացվել եւ ոնց է փակվում։ Մի վարքան, ես մի հատ Ուրեմն նա մոստն է, այնտեղ բարձրացել է, սա ավտոճանապարհն է,
ասենք ստեղ 100 կիլոմետր արագությամբ, երեկոյան 130 կիլոմետր արագությամբ քշում են։ Սա մեծ ահռելի մոստա բացվել է ու այնտեղ մեծ նավերը անցնում են մոստի այդ բացված արանքով։ Մեքենաները իհարկե սպասում են մինչև դա վերջանա եւ հիմա կշարունակենք մեր ճանապարհը։ Սա ծովն է, ժողովուրդ ջան։ Տեսնում եք, սա այդ մոլիններն է, մոդեռն քամու, հոսանք է ստեղծում։ Ահա եւ նավերը անցնում են եւ այդ քառակուսին այնտեղ տեսնում եք, այդ մասը դա մոստն է, ասես բարձրացել է։ Սա ուղղակի հրաշ մի հատ տեխնոլոգիա է, որը հոլանդիան շատ ուժեղ է դրանում։ Սա էլ մյուս մասն է ծովի, որը ինչ որ միտեղ այնտեղ կրճատվում է եւ լիճ է սկսվում։ Դա էլ է յուրահատուկ Հոլանդիայում, դա էլ ենք շուշուտ տեսնում, շատ հաճախ է հանդիպում, որ ծովը կիսել են եւ այդ ջուրը կամաց դարձել է քաղցրահամ ջուր, այդ կիսված մասի եւ դարձել է լիճ։ Հիմա ես նորից դեպի մեքենան։ Սա ուղղակի իմ համար էլ է միշտ հետաքրքիր, Ժորժ ջան, ես շատ զարմացած եմ լինում, թեկուզ եւ գիտեմ ոնց է աշխատում, ոնց ինչ, եւ հիասքանչ եմ համարում այս հոլանդական այս տեխնոլոգիայի գործերը, մանավանդ ջրի հետ։ Ջրի համալսարանում մեր երկրում եւ եվրոպական հիմա շատ երկրներում, Անգլիայում բանում գոյություն ունի ջրի գիտություն։ Ջրագիտություն կարող են սովորեն եւ միջև մաստեր, ավելի բարձր։ Այօրինակ մեր երկրի թագավորը սովորել է ջրագիտություն։ Եվ այդ նույն ջրագիտությունը մի ժամանակ եղել է Պյոտր առաջինի ժամանակ, երբ Ռուսաստանից նրան ուղարկել են Ամստերդամ սովորելու այդ նավերի սարքելը ջրի հետ, այդ մոստերը ու գնացել է Սինտ Պետերբուրգը, Լենինգրադ այդ հին, այդ ձևով սարքել է, Ամստերդամի նմանությունով է սարքել։ Ուղղակի հիասքանչ է, թե սրանք այս ազգը, այս ժողովուրդը ոնց են սենց սարքում, ու նրանք նոր ազգ են, Ժորժ ջան, Հոլանդիան ունի 500 տարի պատմություն, հասկանում եք, նրանք գերմանական ցեղ են եւ 500 տարվա մեջ 1000 ու մի բան են տեսել, գիտեք, համաշխարհային պատերազմ առաջի, երկրորդ դրանից առաջ այդ Նապոլեոնի այդ Ֆրանսիայում այդ հեղափոխությունը, սպանությունները եկավ հասավ Հոլանդիա, հոլանդացիք խելացի էին, թագավորները փոխեցին ինչ-որ բաներ, ժողովրդին հանգստացրեցին, բայց այդ 500 տարվա մեջ ստեղ էլ ա եղել պատերազմներ, ահռելի բաներ, բայց սարքել են իրանց երկիրը։ Գիտեք ոնց են սարքել, Ժորժ ջան, այս մասով ես ձեզ ասեմ։ Գենետիկայով հոլանդացիք էլ են համարվում, դա այդ հայկական Կովկասից են եկել, ասենք հայկական գեների հետ կապ ունեն, բայց սրանք հասկացել են, որ բոլորը միաժամանակ չեն կարող դիրեկտոր լինեն։ Սրանք հասկացել են, որ եթե ինչ-որ խմբում 10 հոգի դիրեկտոր են այդ խումբը, այդ 10 հոգու մեջ այդ 10 հոգով այդ գլխավորին պիտի ընտրենք ու հետևենք այդ գլխավորի ասածները։ Կամ միասին եթե որոշում ենք անում այդ գլխավորին առաջադրում ենք, սա է որոշումը ու հետևում ենք նրան։ Նրանք դա ընդունել են համ հոգով, սրտով, համ մտքով ու սկսել են սարքել։ Սարքում են իրանց երկիրը։ Մենք Հայաստանում սենց մի հատ պրոբլեմ ունենք։ Ես խոստացել էի, որ Սեֆիլյանի մասին էլ կխոսամ, հիմա դրա մասին էլ մի փոքր կխոսամ։ Ուրեմն Հայաստանում սենց բան կա, այ օրինակը դա Սասնա ծռերը եւ օրինակ դաշնակները, Սեֆիլյանն էլ էր դաշնակ, հիմա Սասնացող։ Մի հատ փոքրամասնություն, որը իսկապես փոքրամասնություն է, ասենք հավաք են անում, ասենք 100 հոգի մարդ է գալի կանգնում։ Այդ մարդիկ, որ փոքրամասնություն են, ասում են առավոտից գիշեր գոռում են, մենք միասնական պետք է լինենք, բռունցք պետք է կազմենք, բայց մեր բռունցքը պետք է լինի։ Պետք է սաղ գան, մեզ միանան։
Այն մեծամասնությունը Հայաստանում, գեր մեծամասնությունը, ոչ միայն ընտրությունների առումով, գեր մեծամասնությունը հների հետ չեն ուզում առնչվեն, իսկ ծասնածռեր բան դրանք իսկապես փոքրամասնություն են կազմում։ Այսինքն մեկ գեր մեծամասնությունը երկրի կողմնակից է նոր կառավարությանը հետևում են Փաշինյանին, եթե ոչ Փաշինյանին, ապա Արամ Սարգսյանին, ընդեղ այդ նորերին, սենց ասել։ Բայց արի ու տես, մի հատ սենց փոքր խումբ կա, որը շատ լավ բաներ է ասում, ազգ, հայ, նվիրվածություն, մի բռունցք, բայց ասում է, գիտեք ինչ կա, 2 միլիոն հայ Հայաստանում թող գա միանա մեզ։ Մենք 50,000 ենք, բայց այդ 2 միլիոնը թող գա մեզ միանա։ Եթե չեք գալի, դուք դավաճան եք, թուրք եք։ Դաշնակների նման, դաշնակները նույն բանն են անում։ Մի հատ փոքրամասնություն հայ ազգի մեջ դաշնակները, հələ մի հատ հաշվեք, քանի տոկոսն է դաշնակ։ Բայց ինչ է ասում։ Ասում է մենք ճիշտ ենք, մենք հայրենասեր ենք, մենք մի բռունց ենք, եկեք մեզ միացեք։ Իսկ ով որ չի գալի թուրք է։ Հասկանում եք ինչ է կատարում։ Մի հատ խելագարություն։ Դա ինչ որ այդ փոքրիկ խելագարությունը, ինչ որ միտեղ կար նույնպես մեծ այդ հայ հզորների մեջ կար։ Ասենք դա ունեցել են Նժդեհը, դա ունեցել են տարբեր հզոր մարդիկ, որովհետև իսկապես հայրենասեր են ել, գաղափարախոսություն էլ ունեցել են, բայց այդ մասը, որ ժողովուրդը պետք է այնպես անես, խարիզմայով կամ ցանկացած բան պետք է անես, որ ժողովուրդը քո հետ լինի, այդ մասը չեն կարողացել անել։ Այդ մասը հաջողվեց Փաշինյանին։ Փաշինյանը այն մարդն է, որի հետևից ժողովուրդը քայլեց։ Փաշինյանը այդ մարդն է, որ պատերազմը պարտվելուց հետո ժողովուրդը նրան պահեց։ Խոսքս ուղղում եմ հիմա ընդդիմադիրներին, չասեմ չընդդիմադիր, հները չկան, սատկած են, բացի դրանից նրանք ընդդիմադիր չեն։ Խոսքս ուղղում եմ այդ ծռիսներին բանին։ Եթե ուզում եք միասնական լինեք, եկեք միացեք ժողովրդին, ոչ թե կոչեր արեք, որ ժողովուրդը կան միանան ձեզ։ Եթե դուք ժողովրդին կոչ եք անում, որ եկեք միացեք մեզ, դուք ժողովրդի հետ ոչ մի առնչություն չունեք, դուք ժողովրդի մի մասնիկն էլ չեք։ Գեր մեծամասնությունը միասնական է, ու մի գոռացեք, որ միացեք, մենք արդեն միասին ենք։ Հայաստանի Հանրապետությունը եւ Սփյուռքի մեծամասնությունը միասնական է։ Մենք միասնական ենք ոչ թե Փաշինյանի շուրջ, ոչ թե իմ քայլ կամ քո քայլ։ Մենք միասնական ենք Հայաստանի Հանրապետության շուրջ եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացու բարեկեցիկ կյանքի այդ գործընթացի շուրջ։ Մենք միացել ենք, եկեք միացեք մեզ։ Փոքրիկ խմբեր եք կազմում ու առանձնանում եք ու հետո էլ ասում եք ով որ մեզ չի միանում նա թուրք է։ Ձեր շարժ ու ձևը հակաժողովրդական է եւ հակապետական է այն պետության դիմաց, որը ժողովուրդն է ընտրել եւ ժողովուրդը համաձայն է։ Սա Սերժիկի քոչի ժամանակ չի, որ ինչ ուզում էին խփում էին, դուք էլ դեմ էիք կանգնում, որը ես ձեր կողքին էի։ Ասում էի չի կարելի կեղծել ընտրությունները, այո։ Բայց ընտրությունները ազատ անկախ եղել է, եթե կեղծել են հներն են արել, նորերը նորից ընտրվել են, դուք էլի ասում եք եկեք միացեք մեզ։ Ինչի պետք է ձեզ միանանք, դուք փոքրամասնություն եք, բացի փոքրամասնությունից, դու նորություն չեք ասում, ձեզ հարց են տալի, օրինակ ծռիսներին հարց են տալի, դուք որ ուժի գաք, դուք չեք համագործակցի Ռուսաստանի հետ, ասում է ինչ կանենք, դաշնակները նույնը, հիմա էլ են համագործակցում, Ռուսի ագենտներ։ Նրանք ովքեր ինձ հարցնում են Սեֆիլյանի մասին ինչ կարծիք ես, Ժորժան սեպարատիստ, ասինքն ժողովրդի հետ կապ չունի, առանձին մի հատ ճանապարհ է քայլում, որը ժողովուրդը չի ընդունում, ժողովուրդն էլ հասկանում է։ Սերժի ժամանակ նստացրեցին։ Փաշինյանը եկավ հանեց։ Շնորհակալության փոխարեն քլնգում են։ Ես վստահ եմ, եթե Փաշինյանը չլիներ, Սերժը լիներ, Սեպինյանն էլ, իր անկերներն էլ, բոլորն էլ միջև հիմա նստած են։ Իսկ այն հարցով, սրա մասին խոսացել եմ, չեմ կրկնի, որ համագործակցություն է եղել Սերժի հետ
եւ որոշ ծռիսների հետ այդ գնդի հարցակման եւ վերցնելու մեջ։ Հենց այդ պատճառն էր, որ Սերժը օգտագործեց ու իր իշին ասեց, գիտես, հողերը հələ որ չեմ տա, խառնա, թող հանդարտվի, հետո հողերը կտա։ Այս հարցով, այս կծիկը հետո կբացվի, կտեսնենք, որ գլխավորներից ծռիսների Սասնա ծռերի մեջ եղել են անձիկ, ովքեր համագործակցել են Սերժի հետ, որպեսզի, սենց ասեմ, Հայաստանը փրկեն պատերազմ չլինի։ Դա էլ այդ առումով մի քանի թեմա էլ կա, Ժորժ ջան, որ ես ձեր հետ կուզենայի խոսայի դրանց մասին, բայց հիմա ես կեզրափակեմ այս եթերը, որովհետև կամաց հասնում եմ այնտեղ, որտեղ որ պետքա լինեմ, մեծ հավանականություն կա, որ ես այսօր Հայաստանի ժամով մոտավորապես տենց 6-7-ի կողմերը նորից լայվ դուրս կգամ, որովհետև Աստված առաջ այսօր հանդիպելու եմ համահայկական հիմնադրամի Հոլանդիայի մասնաճյուղի տնօրենի հետ եւ քննարկելու ենք այդ փողերի հարցը։ Փողերի հարցը եւ շատ ավելի բաներ, ես իհարկե նրանց հետ իր հետ մի քանի անգամ խոսացել եմ, շատ հաճելի զրույց ենք ունեցել եւ շատ շնորհքին ձևով, իմ կարծիքով շատ adekvat մարդ է տնօրենը, բայց գործը գործ, հարաբերությունները հարաբերություն, այսօր հանդիպելու եմ եւ պետք է իմանանք գումարները որտեղ գնացին, գումարները ոնց է, ինչա լինելու եւ այլն եւ այլն։ Ինֆորմացիան իմանալուց հետո վերադառնալուց լայվ կմտնեմ մոտավորապես 6-ին, 7-ին երեկոյան, կարող 8-ին Հայաստանի ժամանակով եւ ձեր հետ կկիսվեմ ինֆորմացիայով։ Ժորժ ջան, ես ձեզ շատ սիրում եմ, շատ հարգում եմ, Աստված ձեր հետ, Սուրբ Հոգին ձեր կողքին, ձեր ընտանիքի կողքին, ձեր մեջ, ձեր սրտի մեջ, լավ մնացեք, լավ եղեք իմ ժողովուրդ, հաջողություն ձեզ։